չեմ մտնի այդ դաշտ եւ չեմ անի հայտարարություն, որը կվնասի Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին եւ Հայաստան համահայկական հիմնադրամին, բայց պետք է արձանագրեմ մեկ կարևոր հանգամանք։ Հանձնաժողովը ստեղծվեց։ Հանձնաժողովը պահանջեց կառավարությունից ներկայացնել մանրամասը տեղեկատվություն, թե ինչի վրա է ծախսվել 100 միլիոնից ավելի Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցները։ Կառավարության ներկայացած 11 ծրագրերի ֆինանսավորման աղբյուրները ուսումնասիրությամբ մեծամասնությունը պարզվեց, որ գործող բյուջետային ծրագրերի վերաբաշխումներ են։ Այս միջոցների հետագծելիությունը չի ներկայացվել։ Առաջարկեցինք, որպեսզի հաշվեքննիչ պալատի ուսումնասիրության շրջանակում ներգրավեն նաև հանձնաժողովի անդամներ, ընդ որում թե ընդդիմությունից, թե իշխանությունից հավասար ներկայացվածությամբ։ Մերժեց հաշվեքննիչ պալատը։ Երրորդ հանգամանքը։ Ասում էր, որ ծախսվել է այլ նպատակով, այդ է որ չեմ ուզում բարձրաձայնեմ։ Ասել ենք, գնանք իրար հետ տեսնենք այդ ամենը, որևէ ձևով այլ բան չի լինելու։ Կելնենք կհայտարարենք, որ նպատակային է եղել։ Կառավարության մեծամասնությունը, որոնք այդ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի ժամանակ քվեարկել են, իրենք եղել են մեծամասնություն նպատակային նվիրատվության քվեարկության ժամանակ։ Հետո, երբ որ եկել են նույն ֆինանսների նախարարը, նույն ժամանակահատվածում դարձավ հաշվեքննիչ պալատի նախագահ եւ որևէ օբյեկտիվ տեղեկատվություն չտրամադրեց։ Ես չէի ասի սրա մասին, նորից շարունակում եմ այլ մանրամասնություններ չասել, որպեսզի չվնասեմ թե սփյուռքահայությանը, թե Հայաստան համահայկական հիմնադրամին եւ թե նաեւ Հայաստանի Հանրապետությանը, բայց վստահ եմ իշխանափոխությունից հետո ամեն ինչ կբացահայտվի։